Հակականություն գործելուն որպես նախին պաշտպանության նախարարի ռազմական գործի։ Ուզենամ հիմա մի փոքր այսպես անդրադարձ կատարելով գնահատեք այն ինչ տեղի ունեցավ և արդեն դա սպասելի էր նրա պարագայում, անվան երբ կարծիքներ էին հնչում նրա կերպարի, դրական կերպարի իմաստով, որ կլինի հաջողություն, մի կողմ թողնելով այն, որ պաշտպանության նախարարն է դարձել ընդդիմադիր գործիչ և մտել է ընտրա պայքարի մեջ, այն ինչ տեղի ունեցավ ազգային ժողովի ընտրություններից հետո, արդյոք սպասելի էր և ինչ զարգացումներ եք դուք տեսնում այս ֆոնին, արդյոք Սեյրան Օհարյանը նորից կվերադառնա քաղաքականություն, թե ընդհանրապես դուրս կգա դաշտից։ Ճիշտ ասած, դա իմ հարցը չի, շատ լավ ասեցիք, ես իմ կարծիքը ասել եմ, համարել եմ, որ դա պետք չէ, հիմա էլ եմ համարում, դա պետք չէ, մյուս մեկնաբանությունները ես չեմ ուզում թողնել։